Աշնանը Երևանում տեղի է ունենալու Եվրանեստ խորհրդարանական վեհաժողովի տնտեսական հարցերի հանձնաժողովի հերթական նիստը։ Իսկ այսօր խորհրդարանում հայկական պատվիրակության անդամները ամփոփել են մարտի 20-ից 24-ը Բրյուսելում անցկացված նիստի արդյունքները։ Վեհաժողովում 4 զեկույց է ընդունվել եւ հայկական պատվիրակության ղեկավար Արտակ Զաքարյանի կարծիքով բոլորն են շահեկան Հայաստանի համար։ Մասնավորապես Արևելյան գործընկերության եւ ԵՄ երկրներին սպառնացող վտանգներին դիմակայելու մասին զեկույցում Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերաբերող եւ Հայաստանի համար ընդունելի առանձին դրույթներ են եղել։ Զաքարյանը հավելել է, որ մինչեւ դրանց ընդունումը Ղարաբաղի հարցին առնչվող հակասություններ կային, սակայն պատվիրակությունը հաջողվել է ձեռք բերել համաձայնություն առաջարկի հեղինակների հետ եւ անընդունելի ձևակերպումները հանվել են։ Ի դեպ, վեհաժողովի նիստերը անցել են առանց Ադրբեջանի պատվիրակության, քանի որ հատուկ դիմումով նրանք հրաժարվել են մասնակցել նիստերին։ Հայկական պատվիրակությանը հաջողվել է ձեռք բերել պայմանավորվածություն, ըստ որի Արցախյան հիմնախնդիրը Եվրանեստում չեն քննարկելու, քանի որ այդ հարցով զբաղվում է ԵԱՀԿ Մինսկի խումբը։ Ինչքան էլ որ մեր պատվիրակության համար շատ բարդ է, որովհետև մենք մեր համակենսական շահերի պարագայում ենք հայտնվում ենք միայնակի դերում, որովհետև ի տարբերություն մեզ Ուկրաինան, Վրաստանը, Մոլդովան եւ Ադրբեջանը բացառապես տարածքային ամբողջականության սկզբունքի ջատագովներն են եւ դեմ են, կտրուկ դեմ են ինքնորոշման իրավունքի իրացման որևէ տարբերակի, եւ Հայաստանը այստեղ միայնակ եւ գործելով իր հարաբերությունները փորձում է եւ իր ընկալում այս հարցում փորձում է ունենալ միայն Եվրոպական Պարլամենտի գործընկերների շնորհիվ։